Վերջերս նաև Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը հայտարարություն էր արել եւ կոչեր արել հարմարեցնել բոլոր ընտրատեղամասերը հաշմանդամություն ունեցող անձանց համար, եւ ես դրան արձագանքել էի հետեւյալ կերպ, որ նույն ընտրատեղամասերը մեր դպրոցներն են, մշակութային օջախներն են եւ այլն, այսպես դա մեր նույն քաղաքն է, որտեղ մենք ամեն օր ապրում ենք եւ փորձում ենք մեր իրավունքները իրացնել, այսինքն կրթություն ստանալ, մշակութային կյանքի մասնակցել եւ այլն, եւ այդ բարեփոխումները, այդ հարմարեցումները շատ ավելի վաղ բնականաբար պետք է անել, քան ընտրությունները։ Հաշմանդամություն ունեցող անձանց ընտրական իրավունքը, ինչպես բոլոր մյուս իրավունքները, չեն իրացվում, չեն պաշտպանվում, եւ սա շատ կարեւոր խնդիր եմ համարում, որովհետեւ քաղաքացու իրավունքը հենց կարծես սկսվում է քվեարկելու ընտրություններին մասնակցելու իրավունքից։ Եվ կարևորում եմ նաև հաշմանդամություն ունեցող անձանց ոչ միայն որպես ընտրող մասնակցելը, այլ նաև որպես թեկնածու մասնակցությունը, եւ ես հենց այդ պատճառով եմ նաև մասնակցում, որպեսզի նաև օրակարգային դարձնեմ հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքի իրացման խնդիրը Հայաստանում, որովհետեւ ես կարծում եմ, որ հաշմանդամություն ունեցող մարդիկ պետք է որոշում կայացնող լինեն, իրենք պետք է իրենց հարցերի շուրջ լուծումներ առաջարկեն, եւ իրենք պետք է թելադրեն նաեւ այդ քաղաքականությունը։ Ցավոք, Հայաստանում շատերը ուղղակի անտարբեր են ընտրությունների նկատմամբ, ուղղակի չեն ուզում լսել այս կամ այն ուժի մասին, որովհետեւ նրանց ծրագրերում են շատ հաճախ իրենք ուղղակի անտեսված են։ Ես պիտի ասեմ, որ երկդաշինքի ծրագիրը միակ ծրագիրն է, որը նաեւ աջակցի է եւ լսողության խնդիր ունեցող անձանց համար համացանցում կարելի է գտնել, եւ ծրագիրը նաեւ առաջարկներ է արել հաշմանդամություն ունեցող անձանց համար։ Ես կարծում եմ, որ անկախ ամեն ինչից, այս հապայմաններում եւ կայթ հուսահատությունը, անտեսվածությունը ընդհանուր պետության քաղաքականությունում երբեմն նաեւ, ինչու՞ չէ, որոշ քաղաքական ուժերի, այնուամենայնիվ հաշմանդամություն ունեցող մարդիկ պետք է գնան ընտրությունների, եւ պետք է իրենք որոշեն, թե որ ուժին են իրենք զայն տալիս, եւ որ ուժը պետք է նաեւ իրենց խնդիրները բարձրաձայնի։ Այս իմաստով կարծում եմ շատ կարեւոր է, թեև իրենք ամենաանտեսվածն են այս ամբողջ գործընթացում, եւ շատ հաճախ շատ թեկնածուներ, այսպես ասեմ, չակերտավոր բարերարներ են ձևանում եւ փորձում են այդ ամենախոցելի կամ կարիքավոր խավին հաշմանդամություն ունեցող անձանց, նրանց ընտանիքներին նյութական օգնության կամ աջակցության միջոցով գնել իրենց ձայները։ Ես ուղղակի կոչ կանեմ ձայնը տալ արժանապատիվ կյանքին եւ չսպասել որևէ մեկի աջակցությանը, բարեգործությանը։ Հաշմանդամություն ունեցող մարդը, ցավոք, ինքնուրույն գրեթե չի կարող մտնել ընտրատեղամաս։ Մենք հանրաքվեի ժամանակ, սահմանադրության համ հանրաքվեի ժամանակ որոշակի դիտարկում արեցինք, շատ փոքր իհարկե, բայց դրանից էլ արդեն պարզ էր, որ ընտրատեղամասերը մաչելի չեն ֆիզիկապես, ընտրատեղամասերը մաչելի չեն տեսողության խնդիր ունեցող անձանց համար, եւ այս ընտրություններին հատկապես գործածությունից դուրս են հանվել այն կաղապարները, որոնք նախորդ ընտրություններին օգտագործվում էին տեսողության, հա, խնդիր ունեցող անձանց համար կողմից, այսինքն իրենք թույլ էին տալիս ինքնուրույն ընտրելու։ Այս ընտրություններին մարդու գաղտնի քվեարկության իրավունքը խախտված է, որովհետև ուղղակի պարզապես մարդիկ ասում են, որ չեն հասցնի նման կաղապարներ ստեղծել, եւ միայն այդ պատճառով մենք չենք ունենալու այս ընտրություններում կաղապարներ։ Չեն ըստ հնարավորության, այսպես ասեմ, կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը նշում է, որ ըստ հնարավորության տեղամասերը կարող են ունենալ խոշորացույցներ, կարող են տեղակայվել առաջին հարկում, այդպես ընտրախցիկները կարող են հնարավորության դեպքում մաչելի լինել եւ այլն, այսինքն այս փաստաթուղթը չի պարտադրում, որ պետք է մաչելի լինեն, պարտավոր են տրամադրել այս կամ այն միջոցները, եւ սա եւս խտրականություն է, ես կասեի օրենքով սահմանված, այսինքն կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը ուղղակի խտրական է,
Եվ այս ընտրություններին էլ նորից այդ խնդիրը կա։ Ես կարևորում եմ նաև քարոզարշավների մատչելիությունը, որովհետև տեղեկատվության մատչելիությունը շատ կարևոր է լսողության խնդիր ունեցող անձանց համար, որպեսզի այդ ամբողջ գործընթացը տեղեկատվությունը հասանելի, մատչելի լինի իրենց և հետո նոր կարողանան մարդիկ ընտրեն, այսինքն ընտրությունը չի սկսվում և ավարտվում քվեարկությամբ։ Այս ամբողջ գործընթացները բավականին լուրջ խոչընդոտներ են պարունակում և մարդիկ իրենց բարեկամների, հարազատների միջոցով կարողանում են որոշակի խնդիրներ հաղթահարել, բայց մեծ մասը այդ խնդիրները չի կարողանում հաղթահարել և այդպես էլ ուղղակի դուրս է մնում այս ամբողջ քաղաքական գործընթացը։